ունեմ մի փոքրիկ, 2 տարեկան, նա շատ ակտիվ եւ աշխույժ երեխա է եւ սիրում եմ ակտիվ աշխույժ երեխաներին, չեմ պատկերացնում, եթե երեխաս լինի շատ չար կամ հանգիստ, ինչպես կվերաբերվեմ նրան, բայց կողքից հաճախ եմ լսում արտահայտություններ, որ վերնագրում են, որ իմ երեխան չար երեխա է, սակայն ես համամիտ չեմ տվյալ կարծիքի հետ, ուղղակի երբ որ նա ծնվել է, պատկերացում չի ունեցել իր շրջապատի մասին եւ արդեն ճանաչելով իր շրջապատը փորձում է բավարարել իր հետաքրքրասիրությունը եւ հաճախ այդ բավարարման ընթացքը հանգեցնում է նրան, որ ես համամիտ չեմ նրա արածի կամ ասածի հետ, բայց դա չի նշանակում, որ երեխան սխալ է, այլ փորձում եմ ուղղել։ Այսինքն, եթե հետաքրքրասիրության բավարարման ընթացքը տանում է վտանգի կամ սխալի, արդեն ես միանում եմ այդ ընթացքին եւ ուղղում դեպի ճիշտ ուղին։ Նա ամեն ինչին ձեռք է տալի, ես փորձում եմ ամեն ինչում իր մասնակցությունը ունենալ, բայց ես դրանում ասում եմ, միայն նրա ակտիվությունն եմ տեսնում ու հետաքրքրասիրության բավարարումը։ Այսինքն, եթե երեխան մի կողմ հանգիստ նստի կամ կանգնի, ոչ մի բանի ձեռք չտա, չփորձի իր մասնակցությունը ունենալ որևէ միտեղ, ապա չեմ կարծում, որ այսինքն նա արդեն պարփակվում է ինքը իր մեջ, չի կարողանում իրագործել իր ցանկությունները, իր նպատակները։ Ընդհանրապես փորձում եմ երեխաների առարկներին հանգիստ վերաբերվել, որ եւ եթե երեխան ինչ-որ մի բան սխալ է անում, ապա չպետք է քննադատել երեխային, պետք է քննադատել երեխայի առարկը, որովհետեւ քննադատելով երեխայի առարկը մենք նրան սովորեցնում ենք, որ նա արդեն սկսի ճիշտը անել, ճիշտը սովորեցնել եւ միանգամից երեխային ասել չի կարելի, մի արա, մի քայլիր այստեղ, մի կանգնիր այստեղ, մինիստը, այսինքն սա չի կարելիները երեխայի վրա ավելի վատ են ազդում, կարելի է երեխային սովորեցնել ոչ թե չի կարելի, այլ արի սենց անենք, արաններով շարժենք եւ ոչ թե չի կարելիներով, այդպես երեխան ավելի շուտ է սկսում ծնողին հասկանալ եւ արդեն ծնող երեխա կապը սկսում է արդեն էլ ավելի լավանալ, եթե երեխան իր ցանկությունը կատարելու համար ինչ որ ազդանշաններ է արձակում, դեռ վաղ տարիքի մասին է խոսքը եւ ծնողը դա չի հասկանում, անտեսում է այդ ամենը, ապա երեխան արդեն սկսում է կամակորություններ անել եւ ծնողը չհասկանալով արդեն սկսում է երեխայի վրա գոռացել, ջղայնանալ կամ որևէ ֆիզիկական բռնությանը ենթարկել, դա միանշանակ սխալ է։ Ուղղակի պետք է հասկանալ երեխային, ինչ է նա ուզում ասել, ինչ խաղեր է ուզում խաղալ, պետք է խաղալ երեխային նրա հետ, որովհետեւ ինչքանով որ մեզ համար կարևոր է մեր գործ, այնքանով էլ կարևոր է երեխայի համար իր խաղը, եւ եթե խաղի ընթացքում երեխան ամբողջ խաղալիքները տնով մեկ փռում է, ապա պետք չէ ժղայնանալ կամ ֆիզիկական բռնության ենթարկել, դրանով մենք մեր երեխային լավություն չենք անում։ Խաղի միջոցով ցանկացած ծնող ցանկացած երեխային կարող է սովորեցնել ինչի որ նա ուզում է։ Երբ որ երկրորդ երեխան լույս աշխարհ է գալիս, ծնողը առաջնակին պատրաստում է դրան, որ մենք ունենալու ենք փոքրիկ, դու պետք է խաղաս դրա հետ, պետք է տաս քո խաղալիքները, որ նա ինքը խաղա, իսկ ուշադրությունը կարծում եմ, որ չպետք է արդեն ամբողջ ուշադրությունը կենտրոնացնել մենակ արդեն երկրորդ փոքրիկի վրա, պետք է այդ ուշադրությունը կիսել, որպեսզի երեխան ուշադրության պակաս չզգա, որովհետև արդեն հարցական է, թե այդ ուշադրության պակասը երեխային ինչին կհանգեցնի։ Մենք 2 տարեկան ենք, հիմա արդեն քայլում ենք, խոսում ենք, խաղեր ենք կազմակերպում, հաճախ դուրս են գալիս բակ խաղալու մեր ընկերների հետ, եւ ես միանշանակ ասեմ, որ շփումը դրսի հետ
միանշանակ լավ է, երեխան չի պարփակվում, ինքն է մոտենում երեխաների հետ, շփվում, ինքն է խաղեր կազմակերպում, եւ ես ուրախ եմ, որ նա դեռևս այսքան փոքրիկ, բայց արդեն ունի իր գաղափարները եւ փորձում է դրանք իրագործել։ Իմ բալիկը դեռ վաղ տարիքում ուներ կամակորությունները, ոչ թե խոսելը, բայց արդեն երբ որ սկսել է խոսել, այդ կամակորությունները միանգամից կտրուկ կտրվեցին, եւ արդեն իր բոլոր ցանկությունները, ինչ որ նա ուզում է, արդեն խոսքի միջոցով, երբ որ ասում է, մենք չարաչություններ չենք անում, կարելի ասել։ Ունենք այսպես կոչված ժառանգության խնդիր, մայրիկը շուտ խոսեց, իսկ հայրիկը ուշ, իսկ երեխան դրանց մեջտեղը, ոչ շուտ, ոչ ուշ։ Այսինքն սկարը վախը, որ երեխան կարող է ուշ խոսել կամ է կարող է ունենալ լեզվի հետ կապված որևէ խնդիրներ, բայց արդեն դիմելով մասնագետին, լսելով նրա խորհուրդները, ոչ մի խնդրի առջև չկանգնեցինք։